հայտնի դարձավ, որ Սուրեն Պապիկյանը դատվածություն է ունեցել, ինչը թաքցրել է ակնհայտորեն հանրությունից, ինչ սա որքանով է օրենքը։ Ոչ միայն ինքը։ Ոչ միայն ինքը, ես ձեզ անմիջապես պատասխանեմ։ Կան պատգամավորներ, որոնք շատ ակտիվ, որոնք ևս ունեն դատվածություն, եւ դրա մասին շատ գրվել է, եւ ինչ որ ձեւով միջև անգամ մեր ժողականությունը եղել հասարակության կողմից, եւ ես նայել եմ, ինչպես գիտեք, թանկ ժամանակս կորցնում եմ եւ դրա վրա, ես նայում եմ այդ կենսագրությունները, ևս մեկ պատգամավորի օրինակի համար, որպես քաղաքական գործիչ, կենսագրության մեջ չկա, որ ինքը դատվածություն ունի։ Այնպես որ դա կրկնում եմ, դա այդ անօրինական եւ թաքցնելու մեթոդը, որովհետեւ դա արդարացվում է, նպատակը լավն է, հեղափոխությունն է։ Ես մերժում եմ այդ մոտեցումը։ Այսինքն հակաօրինական։ Հակաօրինական է դա։ Գիտեք ինչու՞ն է հարցը։ Հրապարակային գործիչները, լինի դա պետական, լինի դա հանրային, լինի դա քաղաքական, նրանք բոլորը պետք է հասկանան, որ այդպես հարմար տեղ չի դա։ Լավ-լավ բաների հետ միասին դա հայտնվում է լայն հանրության ուշադրության կենտրոնում, եւ այստեղ պահանջված է, որ լինի ամեն ինչը, մեզ ասում են, տեսնում եք, մենք ամեն ինչը անում ենք այսպես թափանցիկ։ Թափանցիկությունը այստեղ ոչ թե լավ է, այլ պահանջված է։ Եվ երբ որ դա չի արվում, մանավանդ ես չի գիտեմ ինչու Սուրեն Պապիկյանը գրագետ տպավ, ինձ վրա որ այդպես թողնում է, ինչու էր ինքը այդպես պահանջել, որ դա ինչ-որ ձևով դատարան գնայվանում, ես դրա վրա էլի եմ ասում, կարծում եմ, լավ չեն պատկերացնում իրավական պետության մեջ, հեղափոխություն լինի, իշխանափոխություն լինի, ինչ ուզում եք ասեք, եթե դու իրավական պետություն ես, քեզ հայտարարել եւ գտնում ես, որ դու պետք է այլ մեթոդներով գործես, դա պարտականություն է, որտեղ կրկնում եմ, դա եւ մարդու իրավունքներին է վերաբերում։ Այո, երրորդ կետը համապատասխան հոդվածի սահմանադրության համար, իշխանությունը սահմանափակված է մարդու իրավունքներով, մարդու իրավունքները դա եւ այլ իրավունքներ, որ ինքը կարող է փնտրել ու գտնել տեղեկատվություն եւ տարածել նա, հասկանալով նորմ է դա։ Ինչու պետք է չիմանալ դա, ինչու պետք է չասեին Սուրեն Պապիկյանին դա, որ այսպես է հարց կա, տարբեր ձևեր կան դրանից դուրս գալու, ի դեպ, ոչ թե մեղադրելը, այլ կներեք էլի վերադարձնել այդ տեղ, արգելքը որն է, ինչն է, հետո կպարզեք, պետք չի հարձակումով պաշտպանել անօրինությունը, պետք չի ուղղակի, ու վերջ։